Վան քաղաքից առաջ Վանի նահանգի գյուղական շրջաններում ջարդարարական գործողությունները սկսվել էին եւ զանգվածաբար գավառահայությունը, այսպես ասած, այսինքն գյուղական եւ այլ քաղաքային կենտրոնների բնակչությունը շարժում էր դեպի Վան քաղաք, որտեղ տեղյակ էին, որ ինչ որ գործընթաց է ընթանում ինքնապաշտպանության կազմակերպման։ Եւ արդեն միայն ապրիլի այդ ջարդարարական գործողություններից մինչև 26, 28, մինչև նույնիսկ 30 հազար հայ ոչնչացվել է եւ Վանի նահանգը իհարկե հիմնական փրկված հայության բեկորները արևմտահայության հենց վանեցիներն են, բայց փաստորեն գյուղական հատվածում հատկապես շատ մեծ կորուստներ ունեին։ Արդեն ապրիլի 1-ին Շատախում տեսնում ենք ինքնապաշտպանություն է սկսվում, նրա կենտրոն Թաղավանում եւ մյուս գավառներում եւս, իսկ արդեն այս ամենի արդյունքում մոտ 70 հազար հայ, գավառահայություն, այսպես ասած, ապաստանել էր քաղաքում։ Նախագծի գլխավոր գործընկերն է Կոնվերս բանկը, ֆինանսական աշխարհի ձեր հուսալի գործընկերը։